Համավարակի դեմ պայքարում ոստիկանության միջոցառումները դրական արդյունք կտան միայն հասարակության աջակցության շնորհիվ։ Պետք է պայքարել միասին եւ հաստատ կհաղթենք։ Միահամուռ ուժերով օր-օրի արձանագրելով ավելի լավ արդյունք։ Եղանակը տրամադրում է եւ շատերն են ցանկանում քաղաքից դուրս գնալ։ Հորդորում ենք հանգիստը կազմակերպել պահպանելով հակահամաճարակային անվտանգության կանոններն ու պարետի որոշումները։ Բնության գրկում, տաղավարներում կամ պիկնիկներին 5 հոգուց ավելի մի եղեք։ Դա վերաբերվում է նաեւ ռեստորաններում կամ սրճարաններում սեղանի շուրջ նստելուն։ Խուսափեք այցելել հատկապես այնպիսի վայրեր, որտեղ հնարավոր են մարդկային կուտակումներ։ Սիրելի հայրենակիցներ, ոստիկանության գործողություններն ինքնանպատակ չեն եւ ոչ էլ ուղված են ձեր հանգիստը խանգարելուն։ Միակ խնդիրը ձեր անվտանգության եւ առողջության պահպանումն է։ Ոստիկանությունը շնորհակալություն է հայտնում ըմբռնման եւ հակահամաճարակային անվտանգության կանոնները պահպանելու համար։ Վստահ եղեք, միասին կհաղթահարենք համավարակը։